Հարյուրավոր ցուցարարներ գերմանական Զվիկաու քաղաքի փողոցներն են դուրս եկել Պահանջել երկրի կառավարութունից Ուկրաինա զենք ուղարկելու փոխարեն լուծել իրենց սոցիալական խնդիրները։ Ցուցարարները թմբուկներ են զարկել հույսով, որ այդպես իրենց բողոքի ձայնը կհասնի իշխանություններին։ Պահանջել են կանխել հոսանքի գազի գների բարձրացումը։ Հիշեցնենք, այս պահին Եվրոպային անհրաժեշտ ռուսական գազի միայն 30%-ն է հասնում եվրոպական երկրներ։ 1000 խորանարդ մետր գազի համար Եվրոպան մոտ $1000 է վճարում։ 5 ամիս առաջ գազի գինը Եվրոպայում 3000-ից $3500 էր հասել։